Հավքնիր թևով օծնիր պորտով չի կարող մտնել խորհրդարանի այս սենյակ։ Այստեղ ճաղերով դռների հետևում 4 ամիս է պատգամավորները փորձում են պարզել ապրիլյան պատերազմի հանգամանքները։ Դռները բացվում են միայն ընդմիջումներին, գաղտնի ամեն ինչ, ընթացքի մասին պատգամավորներին հարց չենք տալիս, միևնույն է, դրանք անպատասխան կմնան։ Քնիչ հանձնաժողովի հյուրերին ազգային ժողովի միջանցներում տեսնել հնարավոր չէ։ Նրանք հատուկ մուտքով են գալիս, որը տանում է դեպի գաղտնի սենյակ։ Այսօրվա նիստից առաջ մամուլում գրեցին, խորհրդարանը եկել բարձրաստիճան զինվորական, շրջանառվում էր Յուրի Խաչատուրովի անունը։ Իսկ բարձրաստիճան զինվորական ներկա է եղել նիստին, ԲՀԿ-ական Վարդան Վարդանյանը աշխատասենյակից պատասխանում է, չի եղել, բայց ավելին ասել չի կարող։ Ժողովուրդը գրել էր, որ բարձրաստիճան Քնիչ հանձնաժողովի նախագահը նույնպես չի մանրամասնում, ով էր այսօրվա իրենց հյուրը։ Ինձ բռնասրել եք մի պահի, որտեղ դու կարող եք իրոք ամբողջական տեղեկացությունը ստանաք, հիմա երբ որ դուք անընդհատ չի, պարզապես էտապները պետք է լինի այնպիսին, որ չվնասի մեր երկրի անվտանգությանը։ Ավելի ուշ կհրապարակեն հանձնաժողով հրավիրվողների թոփ ցուցակը, նրանց գալու օրը և ժամը, որպեսզի լրագրողները նախապես իմանան հրավիրվողի անունը։ Կանչելու են բոլոր նրանց, ովքեր կարող են տեղեկատվություն տալ, ակնկալում են, որ անգամ Սերժ Սարգսյանը չի մերժի իրենց հրավերը։ Եվ մեր հանձնաժողովը պարտավոր է այնպիսի անաչար եզրահանգումների գա, դրա համար մենք ոչ թե կարևորում ենք Սերժ Սարգսյանին, կլսենք թե Յուրի Խաչատուրովին, մեր համար շատ կարևոր է մենք լսենք հենց առաջնագծի զինվորներին, որտեղ իրենց ընկերները մահացել են, բայց ով որ չի մահացել, նա ականատեսն է այն ամբողջ գործողությունների, որի մեջ ինքը հերոսապատում է կերտել։ Անդրանի Քոչարյանը գաղտնի է պահում, թե քանի մարդ են արդեն կանչել հանձնաժողով, ում կանչում են նախապես պատրաստվում են, հատուկ հարցեր կազմում ըստ հյուրի, դիրքի և պաշտոնի։ Իրենց եզրակացությունից հետո հանրությունը կստանա մտահոգիչ հարցերի պատասխանը, հետաքրքրվեցին լրագրողները, Քոչարյանը խորհուրդ տվեց չշտապել։ Մութ էջերը գտնվեն, եթե դրանք կան։ Հիմա գտնվեն թե չէ, դա դուք հիմա ժամանակի շուտ եք ուզում առաջ գնաք։ Վերջնական եզրակացության համար դեռ 2 ամիս կա, եզրակացության մեջ կլինի այն, ինչը չի խախտի գաղտնիության սկզբունքը, իսկ եթե 6 ամիսը չբավարարի, կդիմեն ազգային ժողովի ղեկավարությանը քնիչ հանձնաժողովի գործունեության նոր ժամկետ սահմանելու համար։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։